Փոքր եւ միջին ձեռնարկատիրության ոլորտը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության տնտեսության զարգացման գիտական ուղղություններից մեկը։ Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից շարունակական քայլեր են իրականացվում ոլորտի զարգացման, մասնավորապես փոքր եւ միջին ձեռնարկության պետական աջակցության համակարգի ձևավորման ուղղությամբ։ Այս քաղաքականության հիմնարար փաստաթղթերից է հանդիսանում կառավարության կողմից 2000 թվականի օգոստոսին ընդունված Հայաստանում փոքր եւ միջին ձեռնարկատիրության զարգացման քաղաքականության եւ ռազմավարության հիմնադրույթները, որտեղ ներկայացված են փոքր եւ միջին ձեռնարկության զարգացման պետական քաղաքականության տնտեսական, սոցիալական եւ քաղաքական նպատակներն ու նրանց իրագործման հիմնական ուղղությունները։ Այս համատեքստում կարևոր է նշել կառավարության կողմից ընդունված շրջանառության մասին օրենքը։ Արատի մարզի փոքր եւ միջին ձեռնարկությունների ներկայացուցիչների շրջանում խոչապչ առաջացնելու նպատակով Հայաստանի փոքր եւ միջին ձեռնարկության զարգացման ազգային կենտրոնի Արատի մասնաճյուղը մարզպետարանի նիստերի դահլիճ է հրավիրել ոլորտի մասնագետներին իրազեկելու շրջանառության մասին օրենքում կատարված փոփոխությունների մասին։ Ընդհանուր առմամբ ՇՄ-ը փոքր եւ միջին բիզնեսի համար շրջանառության հարկվող սուբյեկտների համար շրջանառության տարեկան շեմը 58.35 միլիոն դրամից բարձրացվեց եւ դարձվեց 115 միլիոն դրամ։ Դա վերաբերվում է գործնական բոլոր տեսակներին շրջարկով հարկվող եւ մի քանի այլ փոփոխություններ կատարվեցին առևտուր իրականացնող արգովաճարքի գործնություն իրականացնող սուբյեկտների համար։ Այսպիսով առևտրով զբաղվողները կարող են վերավաճարքի նպատակով ձեռք բերված ապրանքների փաստաթղթերում արտացոլված գումարների 4%-ի չափով կատարել նվազեցումներ։ Այսինքն առաջ հարկը հաշվարկում է շրջանառությունից 1%, անկախ հաշվի առնելով ծախսերը, ծախսային փաստաթղթերը, հիմա այսպես ասած ներդրվել է 5-4%-ի գաղափարը, այսինքն հաշվարկվելու է շրջանառության նկատմամբ 5% հարկ, որից պակասեցվելու է ձեռք բերված ապրանքների գումարի 4%-ը։ Սրա նպատակն այն է, որ մի կողմից այդ 1%-ի շրջանակներում պահվի փաստացի վճարվող պոտենցիալ հարկի գումարը, մյուս կողմից էլ սակայն խնախուսվում է փաստաթղթերով աշխատելը։ Առանց փաստաթղթերի ձեռք բերված ապրանքների համար վաճառողից շրջանառության հարկը կգանձվի 5%-ով, այնինչ փաստաթղթավորված ապրանքների համար 1-ից 1.5%։ Այսինքն սա այսպես մի փոխադարձ տնտեսական շահի վրա հիմնված, այսպես ասած գործընկերային մի մեխանիզմ է ներդրել, որի մի կողմը ապրանք վաճառողներ, մատակարարողներն են խոշոր ընկերությունները, մյուս կողմը փոքր բիզնեսն է, առևտուրը վերավաճարքի նպատակով որ ձեռքաբերում է ապրանքները, եւ մյուս կողմից էլ պետությունն է։ Օրենքը միտում ունի նաեւ նվազեցնել խոշոր բիզնեսի ստվերային գործունեությունը եւ վերել նրան հարկային դաշտ։ Լուսինե Փիլոյան, Գևոր Կամարյան, Լուրեշ։